Այս առանձնատունը, որը բարձր պարիսպների պատճառով գրեթե տեսանելի չէ, ինչպես նաև մեկ տասնյակի հասնող այլ շարժական եւ անշարժ գույքեր, որոնք պատկանում են նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանին եւ նրա ընտանիքի անդամներին, գտնվում են կալանքի տակ։ Տևական ժամանակ է Գասպարյանը, նրա որդին, դուստրը, զոքանջը չեն կարողանում տնօրինել իրենց սեփականությունը։ Նրանց առանձնատները, մեքենաները եւ այլ բնակարաններ, որոնք գտնվում են ինչպես Երևանում, Ծաղկաձորում եւ Գեղարքունիքի մարզում, կալանքի տակ է։ Գլխավոր դատախազությունը դիմել է դատարան Գասպարյաններին պատկանող սեփականությունը հօգուտ պետությանը բռնագանձելու համար։ Մոնումենտի բարձրունքում գտնվող այս շքեղ առանձնատունը Վլադիմիր Գասպարյանի որդունն է, Վլադիմիր Գասպարյանին։ Դահակն դեռ այս տարվա հունիսից էր Գասպարյանի 17-ամյա որդուն արգելել տնօրինել Երևանի Վրթանես Փափազյան 2 կոտորակ 5 հասցեի այս առանձնատունը։ Արդյոք այս առանձնատունը բռնագանձման ենթակա տների ցանկում է եւ ինչպես է ստացվել, որ 63-ամյա Գասպարյանը շուրջ 25 տարի միայն պետական ապարատում ծառայելով կարողացել է ընտանիքի հետ միասին նման կարժեք առանձնատների տեր դառնալ։ Այս եւ այլ հարցերի պատասխաններ Գասպարյաններից ստանալ չհաջողվեց, նրանց առանձնատան դուռը ոչ ոք չբացեց։ Պաշտոնական հայտարարությունների հրապարակման ազդարար հարթակից տեղեկանում ենք նաեւ, որ միայն Վլադիմիր Գասպարյանի զոքանչին Հեղուշ Գալստյանին պատկանող 8 գույք է կալանքի տակ։ Հեղուշ Գալստյանը զրկված է Գեղարքունիքի մարզի Դրախտի կամայքի առաջին փողոցի 97-րդ հասցեի շինությունը, Ճամբարակ Վարդենիս խճուղու առաջին հասցեի հողամասը, Ծովագյուղի երկաթգծի 5 հասցեի գույքը, Երևանի Թումանյան 35A հասցեի ավտոտնակը, Փափազյան 118 կոտորակ 1 շենքի 26, 27, 28 բնակարանները, Range Rover Sport SC3 մակնիշի ավտոմեքենան տնօրինելուց։ Նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանը զրկված է Գեղարքունիքի մարզի Աղբեր կամայքի զրամբող 2/10 հեկտար մակերեսով հողամասը, Երևանի Թումանյան 39 շենքի 9-րդ բնակարանը, Mercedes-Benz S450 Formatic եւ Moskvich մակնիշի ավտոմեքենաները, իսկ դուստրը Ծաղկաձորի Օլիմպիական 12 կոտորակ 4 հասցեում գտնվող հողամասը տնօրինելուց։ Այցելեցինք նաև կենտրոնում Վլադիմիր Գասպարյանին պատկանող բնակարան, այստեղ եւս չհաջողվեց հանդիպել Գասպարյաններից որևէ մեկին։ Մենք այս պահին գտնվում ենք Թումանյան 39 հասցեում, այստեղ բնակարան ունի Վլադիմիր Գասպարյանը, նախկին ոստիկանապետը։ Հիշեցնեմ, որ այս շենքում գտնվող բնակարանը եւս գտնվում է կալանքի տակ։ Վերջերս գլխավոր դատախազությունը դիմել է դատարան, որպեսզի բռնագանձեն Գասպարյանների ընտանիքին պատկանող գույքերը եւ չի բացառվում, որ այս բնակարանը եւս գտնվում է այդ բռնագանձվող գույքերի ցանկում։ Թումանյան փողոցում գտնվող շենքի այս բնակարանը նույնպես պատկանում է Վլադիմիր Գասպարյանին։ Հարևաններից մեկը չտեսանկարահանվելու պայմանով փոխանցեց, որ Գասպարյանները շուրջ 5 տարի է այստեղ չեն բնակվում։ Նախկին ոստիկանապետի եւ նրա ընտանիքի անդամների գույքի հնարավոր բռնագանձման թեմայով փորձեցինք լսել նաեւ Վլադիմիր Գասպարյանի տեսակետը։ Նրա հեռախոսահամարին պատասխանող անձը ներկայացավ որպես Գասպարյանի ազգական եւ նշեց, որ թեմայի վերաբերյալ որևէ տեղեկություն չունի։ Այս հեռախոսուհամարից իր մոտ չի, իր հարազատն է, բարեկամն է։ Տղան եք դուք։ Չէ, բարեկամ եմ։ Ես ոնց կարող եմ պարոն Գասպարյանի հետ կապնվել։ Որ ճիշտն ասեմ, չգիտեմ։ Իսկ դուք ինչ ազգակցական կապերի մեջ եք իր հետ։ Կնոջ կողմից։ Ուզում եմ ես պարոն Գասպարյանին հարցեր տալ, որ իր գույքը բռնագանձում են։ Դուք քանի որ նրա կնոջ կողմից բարեկամ եք, նաև նրա կնոջ մոր գույքի վրա է դրվել կալանք։ Որ ճիշտն ասեմ, չգիտեմ, էլի տեղակ չեմ, ավելի ճիշտ կլինի իրանցից հարցնեք, սխալ բան ձեզ չասեմ, էլի։ Դուք կարող եք համար փոխանցել։ Որ ճիշտն ասեմ, չունեմ։ Դատալեքսից տեղեկանում ենք, որ Գասպարյանի եւ նրա ազգականների գործը մակագրվել է Երևանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Հայարփի Զարգարյանին, նիստի օրը դեռ նշանակված չէ։ Ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքը ըստ իրավապաշտպան Նինա Կարապետյանցի ինչ որ առումով սկսել է գործել, բայց մտավախություն կա, որ այն ոչ բոլոր ենթադրյալ կոռուպցիոներներին անհանգստություն կպատճառի։
Երբ Վովա Գասպարյանը կամ առհասարակ որևէ բարձրաստիճան պաշտոնյա մեծ եկամուտ էին կուտակում եւ տներ էին առնում եւ մեքենաներ էին առնում եւ ծախսեր էին անում, որոնք չհամաչափ չէին իրանց ստացած աշխատավարձների կամ պաշտոնական եկամուտների։ Ուր էին այդ բոլոր կառույցները, այդ թվում նաև գլխավոր դատախազությունը, ուր էին ԱԱԾ-ն, ուր էին մնացած կառույցները, որոնք սա պիտի վերահսկեին եւ կանխեին միջև իրան մի քանի միլիոն դառնալը։ Նինա Կարապետյանցը իշխանության գործելավոճում խտրականության վտանգներ է արձանագրում։ Հիշում է, Թալանի մասին խոսելիս Նիկոլ Փաշինյանը մշտապես ուշագրավ անուններ էր տալիս, բայց նրանց հետ կապված տեղեկություններ չկան։ Սաշիկ Սարգսյանի մասով, օրինակ, մեկը ես տենց էլ չհասկացա, այդ ինչ եղավ։ Այդ ինչ 30 միլիոնի մասին հայտարարեց հրապարակից վարչապետ Փաշինյանը, եւ այդ ինչ կլոր 30 միլիոն բերվեց մուծվեց բյուջե ու չհասկացանք թե այդ ինչ գումարեր, այդ ինչի դիմաց գումարեր, արդյոք դա գործարքեր։ Սա ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման դատարան ուղարկված երկրորդ գործն է։ Մինչ այս հայտնի էր դարձել, որ բռնագանձման համար դատարան է ուղարկվել ազգային անվտանգության ծառայության գնդապետ Սերոբ Հարությունյանին պատկանող 485 միլիոն դրամ արժողությամբ գույքը, այդ թվում Երևանի հյուսիսային պողոտայում գտնվող վերջինիս բնակարանը։ Հիշեցնենք, Սերոբ Հարությունյանն ուշադրության կենտրոնում հայտնվեց 2020 թվականի գարնանը, երբ գործող պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի ծառայության ընթացքում դատված լինելու մասին տեղեկություն տարածվեց։ ԱԱԾ հետախուզության դեպարտամենտի իրավապահ համակարգի սպասարկման եւ վերահսկման բաժնի պետ Սերոբ Հարությունյանին պաշտոնյական դիրքի չարաշահման մեղադրանք առաջադրվեց։ Նրա պաշտոնավարումը ժամանակավորապես դադարեցվեց, սակայն 1 տարի անց նա կրկին վերականգնվեց պաշտոնում։ Գլխավոր դատախազությունից փոխանցում են, որ ապօրինի ծագում ունեցող գույքի ուսումնասիրությամբ զբաղվող վարչությունը 1 տարվա ընթացքում 250 անձի գույքի եւ եկամուտների ուսումնասիրություն է կատարել, 12 գործ ավարտական փուլում է։ Որոշների հետ բանակցություններ են ընթանում հարցն առանց դատարանի կարգավորելու համար։ Այս դեպքում քաղաքացուց կբռնագանձվի ապօրինի որակված գույքի ոչ թե 100, այլ 75%-ը։ Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի իրավական հարցերով փորձագետ Հայկ Մարտիրոսյանը նշում է, որ այս պահին դատախազությունը ոչ մի սեփականատիրոջ հետ չի կարողացել գույքի բռնագանձման վերաբերյալ նման համաձայնություն ձեռք բերել։ Սա մի բանի մասն է վկայում, որ այնուամենայնիվ օրենսդրությունը ունի խոցելի կետեր, եւ այդ խոցելի կետերից շատ հմուտ կարող են օգտվել հատկապես փաստաբանական ուրեմն ոլորտի ներկայացուցիչները։ Հակառակ պարագայում ես դες ուղղակի վստահեցնում եմ, եթե իրավական հիմնավորումները օրենսդրության մեջ լինեին շատ ավելի կայուն, այդ համաձայնության գործընթացները չէին կարող 300-ից ավել նյութերի պարագայում գոնե մի քանիսով տեղի չունենային, որովհետև ըստ էության սա ձեռնտու պետք է լինի այն կողմին, որի գույքը պետք է բռնագանձվի։ Նշենք, որ գլխավոր դատախազությունը կալանք է դրել նաև պաշտպանության նախկին նախարար Սերյան Օհանյանի, նրա կնոջ Ռուզաննա Խաչատրյանի, երկրորդ նախագահ Սերժ Սարգսյանի, անվտանգության նախկին պետ Վաչագան Ղազարյանի, վերջինիս կնոջ դստեր որդու ձեռք բերած գույքերի վրա եւ ուսումնասիրում է օրինականությունը։ Ավելի վաղ էլ Factor TV-ն հայտնել էր, որ դատախազությունը կասկածներ ունի Սերժ Սարգսյանի եղբոր, հետախուզման մեջ գտնվող Լևոն Սարգսյանի, նրա դստեր որդու, պետական գույքի կառավարման վարչության նախկին պետ, ազգային ժողովի նախկին նախագահ Գալուստ Սահակյանի որդու Արման Սահակյանի, բնապահպանության նախկին նախարար Արամ Հարությունյանի գույքերի օրինականության վերաբերյալ, թե ինչ ընթացք ունենա ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման եւ իշխանությունների խոստացած Թալանը ժողովրդին վերադարձնելու գործընթացը փորձագետները չեն շտապում կանխատեսել, մատնանշելով փաստը, որ հեղափոխությունից շուրջ 4 տարի անց այդ հարցով գեթ մեկ դատական վճիռ չի կայացվել։